24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Հայաստանը ես եմ նախաձեռնության ղեկավար Նայիրի Սարգսյանը։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ հավատի համար։ Խոսենք նոր ձևավորված խորհրդարանից 9-րդ գումարումը արդեն մեկնարկել է եւ արդենից տեսնում ենք բավական ակտիվ նստաշրջան, ազգային ժողովի նախագահ ընտրվեց, հիմա արդեն փոխնախագահներ են ընտրվում եւ փոխադարձ տեսնում ենք ընդդիմություն, իշխանություն, հայտարարություններ, դուք ինչպես է գնահատում աշխատանքը եւ ընդդիմությունից ինչ սպասելիքներ կարող է ունենալ հասարակությունը։ Ես չէ որ պետք է գնահատեմ, հայ հասարակությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է գնահատեն, շատ կարեւոր է ակնկալիքների բավարարումը, այսինքն ինչ ակնկալիքներով է ընդդիմությանը ընտրած հասարակությունը գործուղել մեր падգամավորներին ազգային ժողով։ Երկու այդպես հավանական սցենար կարող է լինել, առաջին իշխանապողության իրականացում, երկրորդը խորհրդարանական գործունեություն, օրենսդիր գործունեություն։ Որքանով որ շահարկվեց, քննարկվեց մանդատների վերցնել չվերցնելու հարցերը եւ հանրային առելի դժգոհությունը, ինչը նկատելի էր եւ փողոցում քայլելիս եւ սոցցանցերում եւ լրատվականային հետևելիս անդադար ակնհայտ էր, որ մարդիկ համենայն դեպս դրական չեն տրամադրված։ Հետեւաբար ակնկալիքը հասարակության հետեւյալն է. իշխանապողության իրականացում, խորհրդարանական գործունեությունը որքանով է գլխավոր նպատակի հետևից անշեղորեն գնում, ցույց կտա ժամանակը։ Առայժմ ես դա չեմ տեսնում։ Ինչու չեմ տեսնում։ Երկու օր է ճիշտ եք ասում, նախագահի, փոխնախագահի ընտրություններ են տեղի ունենում ու երկու օրվա մեջ անդադ քննարկվում է փոխնախագահներից մեկի, ընդ որում ամենաշատ հակավարկանիշ գեներացած, ամենաշատ այդպես զզվանք կուտակած ֆիգուրներից մեկի կնոջ պաշտոնավարման հարցը։ Դա հանգիստ թողեք, ավելի կարևոր հարց կա այդ մարդու ընտանիքի մեջ։ Եղբայրը հայոյախառն, ասենք մարդկանց տան մոտակայքում հայոյելով, ընդ որում պարեկների ներկայությամբ, այսինքն օրինապահ համակարգը, այդպես կարծես ուղեկցությամբ ոչ թե նրանց ներկայությամբ, գնում մարդու տուն հայոյում է, սեռական բնույթի հայոյանք է ինչ ասում ու գնում է։ Եվ նրա փոխնախագահ ընտրվելու ժամանակահատվածում ընդամենը 8 հոգի հարց բարձրացնում, ու այդ հարցին կարծես հանրադարձ չկա էլ։ Գնահատեմ արդյունավետ խորհրդարանական աշխատանք, իհարկե չեմ կարող գնահատել արդյունավետ։ Կարող են սովորել, այո կա ամփորձություն, այո կա դեռևս քաղաքական հոտառության պակաս, կսովորեն օպերատիվ, աստված տա, չեն սովորի, սա նշանակում է, որ հասարակական ակնկալիքները մնում են չբավարարված, դրա ֆոնի վրա հասարակության այդպես հիասթափությունը ընդդիմադիր դաշտից, ընդդիմադիր գործիչներից շատ ավելի է խորանում, որովհետև վերջին 5 տարին անընդհատ հիասթափությունն ավելացել է։ Հիմա մանդատը եւ խորհրդարանական գործունեությունը հիասթափությունը խորացնելու համար է անընդունելի է, անկախ նրանից ում կողմից է դա իրականացվում։ Պետք է այսպիսի հարցերին անդադ ուշադրություն դարձնելով հետևողականորեն անդադ պետք է աշխատանք կատարվի։ Հիմա երրորդ օրն է խորհրդանի իր աշխատանքը շարունակում է եւ նկատելի է, որ իշխող թիմը չի ցանկանում, որպեսզի վեճեր կռիվներ լինեն, նույնիսկ զրոյական կետից սկսելու առաջարկ արվեց իշխանության կողմից, ինչ նպատակ ունի այս ամեն ինչը եւ նոր բովանդակությամբ խորհրդարան կտեսնենք կամ դուք հավանական համարում եք, որ կռիվներ, վեճեր, ծեծեր չլինեն խորհրդանում։ Մենք որքան որ միմյանց հետ զրուցել ենք, ես միշտ հետևյալն եմ ասել, իշխանության ցանկացած գործողության մեկնարկի հենասյունը սուտն է, մանիպուլյացիա։ Կրկին սուտ է եւ մանիպուլյացիա։ Եվ պետք է որ ընդդիմությունը այդ մանիպուլյացիային եւ սուտին չտրվի։ Իշխանությունը հանդուրժողականության, փոխադարձ հարգանքի եւ համագործակցության կոչերով է հանդես գալիս, միաժամանակ ազգային ժողովի երկու փոխնախագահ է նշանակում, նորից պետք է կրկնվեն ամենաշատ նողկանք, ամենաշատ զզվանք, ամենաշատ հարկավարկանիշ կուտակած գործիչներին, Վահագին եւ Հայկին։ Այս երկու գործիչները ԿՊ-ի զզվանք իրանց հանդեպ զզվանք կուտակող առաջամարտիկներն են։ Հիմա մի կողմից ասել հանդուրժողականություն, դուք պատկերացնում եք Վահագն Ալեքսանյանի դեմքով հանդուրժողականություն եւ բարիդրացիական մթնոլորտ Հայկ Կոնջարյանի դեպքով պատկերացնում եք։ Ես չեմ պատկերացնում։ Հետևաբար ինչպես միշտ ԿՊ-ի պարագայում գործողությունը եւ հայտարարությունները միմյանց հակոտնյային, հակադիր են, չեն համապատասխանում։ Հիմա ինչու են ուզում, որ հանգիստ խորհրդարան լինի, որպեսզի հանգիստ ընտրվեն իրենք։ Ներողություն արտահայտությունից պես կուտ են տալիս ընդդիմությանը, ուղղակի պետք է ընդդիմությանը խորհրդարանական ընդդիմությունը այդ կուտը չուտի։ Նրանք ոչ թե գիտեք, ոչ թե այստեղ երևույթը իրենց համար այդպես հետագա խոսույթի համար ալիբի կուտակելն է, որ տեսեք մենք կոչ արեցինք, դուք սադրեցիք, դա չի։
այլ ընդհանրապես խորհրդարանական ընդդիմության ներքաշել մի իրավիճակի մեջ, որ ասեն այդ տեսեք, մենք ինչպես կասենք, դուք այդպես էլ կաշխատեք։ Կասենք խելոք մնացեք, խելոք կմնաք, կասենք խելոք մի մնացեք, խելոք չեք մնա։ Այսպիսի ինչ որ մի հատ իրավիճակ են ստեղծում, որ իրենք են որոշողը, որ ներքաշեն ընդդիմությանը այդ իրենց կեղծ օրակարգի մեջ։ Ընդհանրապես այլ որևէ բան չկա։ Բայց առասարակ մեկ ինչ դիսկուրս կտեսնենք խորհրդարանում, որովհետև նախկինը գիտեինք դավաճան, նրանք էլ ասում էին դուք էլ կոռուպցիայի մեջ եք թաղախված եղել, նախկին իշխանություն եք, հիմա ինչ են ասելու։ Ես չգիտեմ ինչ են ասելու։ Դիսկուրսը բերվելու է։ Չգիտեմ ինչ եմ ասելու, բայց ընդդիմադիր մեր բոլոր գործընկերներին, ընկերներին, ընդդիմադիր առհասարակ իրական ընդդիմադիր մեր գործիչներին եւս մեկ անգամ խորհուրդ, որ խորհրդարանական գործունեությունը կամ առհասարակ ընդդիմադիր գործունեությունը պետք է կենտրոնանա երկու ուղղությունների վրա։ Առաջին, հանդիսանա պատնեշ Հայաստանի Հանրապետության կազմաքանդման եւ լուծարման, այսինքն բացահայտի կամ խոչընդոտի այն նախաձեռնությունները, այն օրենսդրական նախաձեռնությունները կամ գործունեությունը, որը որ մեկնարկում է ԿՊ-ն Հայաստանի Հանրապետություն լուծարելու համար, խոչընդոտի սրան, եւ երկրորդը Հայաստանի Հանրապետության վերակառուցման, Հայաստանի Հանրապետության հարատևման համար անընդհատ գործողություններով եւ առաջարկներով հանդես գա։ Այս երկու գործողությունները պետք է զուգահեռ իրականացվեն։ Եթե սա չիրականացվեց, եթե շեղվում են այս ճանապարհներից եւ մտնում են տարբեր մարդկանց կնոջ եւ այլնի դաշտ, սա անարդյունավետության թիվ 1 ցուցիչն է։ Եվ ոչ թե ձեր հարցին անդրադառնալով, ոչ թե ես եկեք կանխատեսմամբ զբաղվեմ, որը շատ շնորհակալ գործ է, այլ ընդհանրապես եւս մեկ անգամ սա համարենք որպես խորհուրդ եւ հորդոր բոլոր գործիչներին, որ այս երկու ուղղությունների վրա պետք է կենտրոնանալ։ Երրորդը ուղղակի գոյություն չունի։ Երրորդի վրա կենտրոնացում նշանակում է ուղղակի գնալ աշխատավարձ ստանալ եւ ուղղակի փափուկատորներին բազմել։ Բայց խորհրդանով դուք հավանական համարում եք իշխանապահություն, որ կարող է իրականացվի, որովհետեւ արդեն իսկ շատերն ասում են, որ 1 տարի հետո նոր հնարավոր կլինի, այդքան էլ իրատեսական չէ, ոմանք էլ ասում են արժևում այնպիսի հարցեր կան, որոնք պետք է ընթացք ստանան, դրա համար պետք է ավելի շուտ հնարավոր կլինի իշխանապահությունը։ Ես եթե հավանական համարեի, ես կլինեի խորհրդարանում։ Դուք կարծում եք, որ հնարավոր չէ, հավանական չէ։ Փողոցը գեներացնել, աշխուժություն ապահովել։ Հայաստանի Հանրապետությունում այն, որ 5 տարի ԿՊ-ն չի իշխելու եւ արտահերտ ընտրությունների համար բոլոր նախադրյալները կան, ես դա տեսնում եմ։ Բայց խորհրդարանից դա կսկսվի թե փողոցից, մեկնարկը չգիտեմ որտեղից կլինի, գեներացիան փողոցում է լինելու։ Ու շատ դեպքերում կա երկրորդ ուղղությունը, այլևս կարող է դա Հայաստանից կախված չլինել։ Ինչու՞, որովհետև Ադրբեջանը ամենօրյա ռեժիմով տարբեր պաշտոնյաների շուրթերից շարունակում է հնչեցնել անընդհատ Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունը։ Վերջերս նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունը առաջարկեց, այսինքն ու էական չի արդեն ինձ համար դաշնակից պետությունն է դա անում, Թշնամի պետությունն է անում, ուղղակի գործընկեր պետությունն է անում։ Հայաստանը Նիկոլ Փաշինյանը հասել է մի վիճակի, երբ որ Հայաստանի սահմանադրության փոփոխությունը, օրենսդրական փոփոխությունները, ընդհանրապես տնտեսական կառուցվածքը, նրա պաշտպանական, ռազմական կառուցվածքը, կարիքները եւ այլն որոշում են այլ երկրներում եւ այլ մայրաքաղաքներում։ Հետևաբար նման պարագայում մտածել, որ խորհրդարանով հնարավոր է իշխանապահություն, մի քիչ միամտություն է մեզ համարում։ Դա պետք է տեղի ունենա փողոցով կամ մեկնարկի փողոցով շարունակվի նոր խորհրդարանական ընտրություններով։ Փողոցում մեկնարկելու ժամկետներ հնարավոր համարում եք, որ կարող են։ Չեմ կարծում, հնարավոր դա կլինի, դա արդեն դուրս կգա ոչ թե փաստերի վրա հիմնված կանխատեսումների իրականացում, այլ դուրս կգա բախտագուշակություն։ Հայփոստի բացում բարձր աշխատավարձ ստանալու հանգամանքին անդրադառնալով Հայկ Կոնջարյանը երեք պարզաբանում էր, որ ամբողջ պատմության ընթացքում ամենացածր աշխատավարձն է եղել այդ $10,000 ամսական աշխատավարձը։ Դուք բացատրեք կամ ինչ մեկնաբանություն եք այս ամեն ինչին։ Չունեմ մեկնաբանություն, որովհետև մեր զրույցի սկզբում մենք խոսում ենք, որ դա շատ ավելի անկարևոր հարց է, քան Հայկ Կոնջարյանի եղբոր պահվածքը։ Այսինքն նսեմացնել Հայկ Կոնջարյանի եղբոր կողմից արած լեկտիությունը, խուլիգանությունը հասարակության հանդեպ, հայոյախառն խոսույթը ու այդ թվում մարդկանց հետ կյանքի սպառնալիքների եւ այլն եւ գնալ որևէ աշխատավարձի մասին խոսելու համար կամ աշխատավարձը արդարացնելու կամ քննադատելու համար ես պետք է այդ կազմակերպությունում անցկացրած լինեմ աուդիտ։ Ես պետք է այդ աշխատավարձի
այդպես հիմնավորվածության գնահատական ունենան եւ այլն։ Բայց ամեն դեպքում Հայաստանի պայմաններում բավականին բարձր աշխատավարձը, միգուցե ամենաբարձրն է։ Հայաստանի ամենաբարձրը չի, բայց Հայաստանի պայմաններում միշտ բարձր վարձատրվել են կապի, հեռահաղորդակցության, գազի, էլեկտրաէներգիայի, ջրի ոլորտի ղեկավար պաշտոն բանկերի եւ որոշակի IT կազմակերպությունների ղեկավար պաշտոնները։ Այսինքն, եթե մենք նույն հարթության մեջ ենք դիտարկում, ապա կապի եւ հեռահաղորդակցության մեջ HiPost-ի աշխատավարձը միգուցե այդքան էլ բարձր չլինի։ Այ կառավարման այդպես KPI-ների տեսանկյունից արդյոք համապատասխանում է ստացած աշխատավարձը կատարած աշխատանքներին, թե ոչ, դրա համար պետք է ունենանք հստակ աուդիտ եւ գնահատական։ Բայց նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետությունում դա հաստատ թիվ 1 հարցը չէ։ Իդեպ Մեսրոպ Մանուկյանը նշել էր, որ HiPost-ի կառավարումը 2020 թվականից անցել է կառավարությանը եւ եւս 7 տարիների ընթացքում HiPost-ը արձանագրել է մոտ 4 միլիարդ դրամի վնաս։ Այս դեպքում ինչպես է այսպիսի բարձր աշխատավարձեր շռայլել։ Տեսեք, բարձր աշխատավարձի արկայությունը չի նշանակում, որ պետք է պարտադիր ունենան հաջողություններ։ Միգուցե օրինակ կազմակերպությունների մեջ լինում են ռազմավարական պլաններ եւ ռազմավարական պլանավորման մեջ կարող է նախատեսվել մեկնարկային կամ վերափոխման, վերազինման, ռեբրենդինգի շրջանում առաջին մի քանի տարին վնասներ։ Հստակ գիտակցելով, որ 4-րդ տարվանից սկսած պետք է արդեն շահույթ ունենան, 5-րդ տարին շատ ավելի բարձր շահութաբերություն ունենան, 6-րդ տարին արդեն առաջ 4 տարվա կուտակված վնասի փոխհատուցում տեղի ունենա։ Բայց իր խոսքով 2020 սրանք ռազմավարական կառավարման եւ պլանավորման հավանական սցենարներ են։ Ես նորից եմ կրկնում, ուղղակի խոսելու համար ես չեմ կարող մտնել այդ դաշտ։ Այսինքն մենք պետք է ունենանք դրա գնահատական։ Նման պարագայում, երբ որ ռազմավարական պլանավորման անհապատասխան մենեջմենթ է իրականացում, ուղղակի ղեկավարին հեռացնում են, ուղղակի։ Ինչու է այս թեման այսքան քննարկվում, որովհետև միշտ ԿՊՆ-ն է թիրախավորում նախկինների աշխատավարձը բարձր, նրանց ունեցվածքը եւ հիմա մենք տեսնում ենք փաստորեն իշխանության կողմից նախ բիզնեսների խլելու գործընթաց, պետականացնելու գործընթաց, այսպես ասենք, եւ հետո տեսնում ենք, որ որոշ ժամանակ հետո այդ գործարանները, կազմակերպությունները, որոնք պետականացվել են, հետո վերաբաշխվում են մեկ այլ անձանց։ Հիմա այս դեպքում որքանով է այս գործընթացները իսկապես պետության համար նպաստավոր, որովհետև երբ որ քննադատություններ է հնչում, ԿՊ-ից ասում են, այսօր էլ այդպիսի հայտարարություն եղավ, որ գոռում գոչում եք, հասեք պետականացնում ենք, իսկ վատ է, որ պետականացնում ենք, որ պետությանն է մնում այս մեծ գույք այդ գործարանները։ Հիմա դուք լավ բան եք տեսնում այս ամեն ինչում եւ արդյոք կառավարությունը կկարողանա կառավարել այս հիմնարկները արդյունավետ։ Շատ լավ ուղղությամբ զարգացրեցիք հարցադրումը, այ տեսեք, մենք բոլորս ընդդիմադիրները պետք է կենտրոնանանք այս դրա վրա։ Ոչ թե կենտրոնանանք աշխատավարձերի վրա, վայ, ում ընտանիքում որքան աշխատավարձ ստացա։ Ես տեսակով հեռու եմ այդպիսի բանից, ում ընտանիքի անդամ որքան աշխատավարձ ստացա։ Ես չեմ սիրում հաշվել այլոց ընտանիքների եկամուտները եւ չեմ սիրում նրանց այդպես եկամուտների տեղաբաշխման սցենարներ քննարկել։ Դա դնում ենք մի կողմ։ ԿՊ-ն արդյունավետ է կառավարման մեջ։ Ոչ, Հայաստանի թիվ 1 վատագույն կառավարիչը ԿՊ-ն է եւ նրա յուրաքանչյուր ներկայացուցիչ։ Սա ֆիքսում ենք։ Մենք ընդդիմադիրներս բավարար չափով ենք աշխատում, իհարկե ոչ, մենք մեզ էլ պետք է քննադատենք։ Մենք ոչ թե պետք է կենտրոնանանք, թե ում կինը որքան աշխատավարձ ստացավ, այլ գնանք կենտրոնանք, թե HiPost-ից որքան թալան տեղի ունեցավ, որ արդյունքում վնաս կուտակվեց։ Բացահայտենք այդ թվաբանությունը։ Մենք գնանք բացահայտենք ապառիկով փոշեկուլ առնող նախարարը ինչպես ունի մի քանի միլիոն դոլարանոց առանձնատուն։ Մենք գնանք բացահայտենք, թե Նիկոլ Փաշինյանը ինչ սխեմաներով է իր ֆինանսները կարողանում Հայաստանի Հանրապետությունում կամ Հայաստանի Հանրապետությունից դուրս տեղաբաշխել եւ դրա մասին ինֆորմացիոն արտահոսք տեղի չունենա։ Մենք այսպիսի դեպքերը պետք է բացահայտենք եւ խոսենք։ Օրինակ շատ լրատվականներ լրագրողական հետաքննության արդյունքում բարձրաձայնում են։ Ու շատ լրատվականների բարձրաձայնած ուղղակի մնում է օդում կախված, որովհետեւ օրակարգը ընդդիմությունը չի գեներացնում եւ չի սպասարկում օրակարգը։ Դրա համար եմ ասում, շատ լավ տեղ տարակ։ Խոսում էր իշխանություն թալանի մասին, գնում է ունեզրկման։ Խոսում է, որ լավ չեմ անում, որ պետականացնեմ, ոչ լավ չես անում, որ պետականացնում ես, որովհետեւ պետականացնելու համար պետք է դու ունենայիր ազգայնացման մասին օրենք։ Դու պետք է ազգայնացման մասին օրենքով գիծ քաշեիր կամ որոշակի այդպես դրույթներ սահմանեիր, թե ինչի հետևից ես գնալու, որովհետեւ դու պետականացնելով ուղերձ ես տալիս ապագա ներդրողին եւ ներքին ներդրողին եւ արտաքին ներդրողին, որ հանկարծ Հայաստանի Հանրապետություն ներդրում չիրականացնեք։ Հայաստանի Հանրապետություն ներդրումը այն քաղաքականությանը վերջին 7-8 տարիների ընթացքում անդադ բացասական է։ Վերջին տարին որոշակի աճ է գրանցել, տեղի ունենում գիտեք, երբ որ
պղնձամոլիբդենային կոմբինատներում կամ որոշակի այդպես հանքարդյունաբերության մեջ փայաբաժինների արկու վաճառք է տեղի ունենում։ Միայն այդ դեպքում է տեղի ունենում։ Ուրիշ որևէ ներդրում Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի։ Հիմա մի կողմից ուղերձ է տալիս մարդկանց ունեզրկելով, որ Հայաստան հանկարծ ներդրում չբերեք, որովհետև ձեր նույն ճակատագիրը կարող է սպառնալ։ Հաջորդ կողմից գործընկերների հետ հարաբերությունները վատթարացնում է եւ որևէ մեկը արտահանում չի կարողանում իրականացնել այդ նույն բիզնեսներն են փակվում։ Հաջորդ կողմից Հայաստանի Հանրապետության գլխին դամոնկլյան սուր է կախում, որովհետեւ մենք հիշում ենք, եկեք հիշենք, հա Գագիկ Ծառուկյանին պատկանող ինչ որ մի խաղատան լիցենզիայի զրկման դատի այդպես կառավարության անհեռատես կամ միգուցե միտումնավոր որոշման արդյունքում մի քանի տարի հետո, եթե չեմ սխալվում, 6 միլիարդ դրամի եւ որքան փոխհատուցում պետական բյուջեից։ Նիկոլ Փաշինյանի ու ԿՊԱ-կանի գրպանից չգնաց, չէ՞, պետ բյուջեի գրպանից գնաց։ Մենք սրա մասին պետք է խոսենք, որ սիրելի հայրենակից 6 միլիարդ դրամ Նիկոլ Փաշինյանի կազմակերպած սերիալային շոուների հաշվին, քո գրպանից, քո թոշակի հաշվին, քո նպաստի հաշվին, պետական ծառայողներ ձեր աշխատավարձի հաշվին Նիկոլ Փաշինյանի որոշումով գնաց Գագիկ Ծառուկյանի։ Ինչու՞։ Նույնը հիմա է տեղի ունենալու։ Մարդուն նզրկելը հեշտ բան չէ։ Երկու առումով հեշտ բան չէ։ Իրավատնտեսական առումով եւ այդպես ուղղակի ներման առումով։ Գիտեք, 11-րդ դարում Մաքիավելին ասում էր մարդու որդուն երբ որ սպանես միգուցե դա կարողանաս հետագայում մարսես, բայց ունեզրկումը նրա ձեռքից խլելը երբեք չես կարողանալու մարսես։ Վաղ միջազգային ոչ միայն միջազգային, այդ թվում տեղական դատարաններում վաղ իշխանապողությունը չէ տեղի ունենալու։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության թագավորը չէ, Հայաստանի Հանրապետության ոչ լեգիտիմ վարչապետն է, բայց ամենայն դեպս փաստացի կառավարության ղեկավարն է Հայաստանի Հանրապետությունում։ Կառավարությունը որ փոխվեց, արդարությունը վերականգնվելու է, չէ, արդարադատությունը վերականգնվելու է, չէ, մարդկանց սեփականության իրավունքը վերականգնվելու է, չէ, բայց կրած վնասների փոխհատուցումով է տրամադրելու։ Նիկոլ Փաշինյանը հոր տնից է բերելու որ տրամադրի, իհարկե ոչ, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից, այսինքն նոր ձևավորվող կառավարությունը պետք է մի հատ էլ գնա միջազգային կառույցներից, բանկերից, պետություններից վարկ ու պարտ վերցնի, որպեսզի բերի Նիկոլ Փաշինյանի կրած վնասների փոխհատուցում իրականացնի։ Դա այն դեպքում, եթե իշխանապողություն լինի, իսկ Փաշինյանը այս ամեն ինչը անում է, որպեսզի իշխանապողություն չլինի, եւ հնարավոր է նա շարունակական վերընտրվի։ Չի կարող այդպիսի բան լինել։ Ինչու՞ չի կարող։ Օրենքը թույլ է տալիս նրան անընդհատ առաջադեմ։ Օրենքը էական չի։ Թույլ տվողը եւ թույլ չտվողը հայ ժողովուրդն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Այսինքն, որքան էլ որ օրենքը թույլ տա, այդ օրենքի հեղինակը նույնպես Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, չէ՞։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրում է կառավարություն, պատվիրակում է նրանց ազգային ժողով օրենսդիր գործունեություն, որպեսզի ընդունի օրենքներ, որ բոլորի այդպես պահանջմունքները բավարարեն։ 2026 թվականի դրությամբ 700,000 մարդ Փաշինյան է ընտրել։ Տեսեք, այդ թվում մեր ընդդիմադիրների սխալը կայանում է դրանում, որ մենք բացառապես կենտրոնանում ենք միայն հակառակորդի վրա, բա մեր սխալների վրա։ Ախր այդ թվում դուք ճիշտ եք ասում 700,000 թիվը հնչեցնելով, ընդ որում 2026 թվականին բավականին բարձր մասնակցություն ունեցավ, չէ՞, մարդիկ ողջևորված դուրս էին գալիս մասնակցել, բայց այնուամենայնիվ սվար զանգված մեր հասարակության չգնաց ընտրությունների, որովհետև զզվել Նիկոլ Փաշինյանից դեռևս չի նշանակում պարտադիր սիրել ընդդիմությանը կամ որևէ ընդդիմադիրի գործչի կամ որևէ ընդդիմադիր ուժի, ոչ չկա այդպիսի բան։ Այսինքն զզվելը բացառապես մեկնարկային կետն է։ Զզում է իշխանությունից, պատրաստ չէ նրան ձայն տալու, բայց դա չի նշանակում, որ իր ձայնը ուղղորդելու այլ ուժի ուղղությամբ։ Չկա այդպիսի բան։ Պետք է եւ այդ սերը, եւ հարգանքը եւ վստահությունը վաստակել։ Որպես ընդդիմադիր գործիչ իրականացում եք տարբեր հայտարարություններ, գործունեություններ, մոդելավորում ենք որևէ ոլորտ, ինչպես կարող է զարգանալ, դրա իրատեսականության եւ հավանականության ամբողջ սցենարներն ենք ներկայացնում եւ այլն եւ այլն։ Հավատաց ժողովուրդը, եթե ոչ, դա ժողովրդի մեղք չէ, դա իմ մեղքն է։ Ուրեմն ես չկարողացա այնքան արժանահավատ ներկայացնել, որ ժողովուրդը հավատա։ Մենք պետք է կենտրոնանանք այդ թվում մեր սխալների վրա։ Մի բան փաստ է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ԿՊ-ից զզվում է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ԿՊ-ին մերժել է 50+1%-ը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների Նիկոլ Փաշինյանին ձայն չի տվել։ Հետևաբար սա նշանակում է, որ քաղաքացին իր գործը միշտ կատարում է։ Մենք կենտրոնանում ենք մեր անելիքների վրա, որպեսզի կարողանանք այդ վստահությունը վերցնենք, թե չէ։ Շատ դեպքերում գիտեք, այդպես թվում է, որ եթե այստեղ կա
բարձր հիասթափություն Նիկոլ Փաշինյանից, միանգամից հիասթափությունը կգեներացվի մի ուղղությամբ։ Չի կարող այդպիսի բան լինել ուղղակի։ Հիմա այն ձեռնարկությունները, որոնք Գագիկ Ծառուկյանից վերցնում են եւ պետականացնում են, արդյոք պետությունը կարող է արդյունավետ այն կիրառել եւ արդյոք մենք հետագայում կամ որոշ ժամանակ անց չենք տեսնի վերաբաշխում կամ վաճառք մեկ այլ խոշոր գործարարի, ինչ է սպասվում։ Եկեք տարանջատենք, նախ պետությանը եւ կառավարությանը տարանջատենք, որովհետեւ պետությունը շատ դեպքերում շատ մասնագետներ, շատ մարդիկ, փորձագետներ, գործիչներ ասում են պետությունը վատ կառավարիչ է։ Ու դա միայն Հայաստանում չէ, դրսում են ասում, ես նրանց բոլորի միանգամից ուղերձ եմ տալիս։ Ոչ, պետությունը լավ կառավարիչ է, շատ արդյունավետ կառավարիչ է։ Այդ կառավարությունն է լինում, որը ոչ թե անարդյունավետ է, այլ ընդհանրապես անկարող։ Պետությունը լավ կառավարիչ է։ Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը անկարող կառավարություն է, այսինքն նա այնուամենայնիվ չի կարող լավ կառավարել։ Ձեր բերած հայփոստի օրինակը նաև մեզ վառ օրինակ։ Այսինքն ինքը տանելու է վնասների, ինքը տանելու է փակման, սնանկացման, գործազրկության աճի եւ այլն։ Բայց նույնիսկ եթե արդյունավետ կառավարի Նիկոլ Փաշինյանի նպատակը մենք պետք է անընդհատ գիտակցենք եւ չմոռանանք երբևէ։ Նիկոլ Փաշինյանի նպատակը Հայաստանի Հանրապետությունը սպառողական դարձնելն է։ Արտադրողից սպառողական, բարիք ստեղծողից սպառողական։ Եթե այս տրամաբանության մեջ ենք մենք ամեն ինչ դիտարկում, ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Հենց այո, արդեն ձեր մտահոգությունը լավ կառավարիչ են, թե լավ կառավարիչ չեն, այո, իրանք գիտեն, որ վատ կառավարիչ են։ Եվ կառավարման մեջ այսպես շատ հայտնի ասացված կա, որ եթե որևէ պետություն, որևէ կազմակերպություն ցանկանում է կանգնես, ուղղակի գործի չհասկացող մարդուն դառ նշանակի ղեկավար։ Հիմա տնօրեններ են նշանակում իրենց թիմից կամ նախկին թիմակիցներին։ Ընդ որում, որքան որ հասցնում ենք հետևենք կենսագրություններին, նրանց փորձառություններին, գիտելիքներին, հմտություններին եւ այլն, տեսնում ենք, որ արդեն նախանշվում է պրավալը։ Այսինքն հետագա սնանկացման գործընթացի սերմերը արդեն ցանված են։ Եվ նպատակը ո՞րն է այս ամեն ինչի։ Հայաստանի Հանրապետության լուծարումը։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանն ունի գերի նպատակ։ Նիկոլ Փաշինյանի հռչակած ժողովրդավարության բաստիոնում ժողովրդավարություն փաստացի գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանի հռչակած անկախությունում եւ ինքնիշխանությունում Հայաստանի Հանրապետությունը կամ դրա մեջ Հայաստանի Հանրապետությունը դրանպես տեղ չունի, ինքը տարբեր իրականություններից է խոսում։ Խոսում է ինքնիշխանության մասին Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ուղիղ կախման մեջ է դնում։ Հայաստանի Հանրապետության տնտեսական պլանավորումը հենց հիմա կատարում է Ռուսաստանը։ Պլանային տնտեսություն։ Կարտադրեք այնքան, որքան ես կցանկանամ։ Տեսակ, որ չեք կարողանում որևէ այլտեղ վաճառել։ Տեսակ, որ դուք անկարող եք, տեսակ, որ դուք չեք կարողանում արտադրել, ես կպլանավորեմ քո տնտեսությունը։ Այսինքն ինքնիշխանություն գոռացող մարդը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը ուղղակի ոչնչացնում է։ Չկա։ Փաստացի Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի ինքնիշխանություն։ Մենք տեսնում ենք, որ իրենց աջակցող, այսպես ասած, խոշոր գործարարների ոչինչ չի սպառնում։ Եվ հիմնականում փաստորեն նրանց են գնում ստուգումներ իրականացնում, ովքեր որ գնում են Ադրբեջանից բենզին առնում, բերում Հայաստանում վերավաճառում են, սա սպառողական բիզնես է նշանակում։ Ներկրող սպառող բիզնես, այսինքն գնալ ներկրել, բերել, վաճառել։ Նմանատիպ պետությունները երկար կյանք չեն ունենում։ Պետությունը որպեսի, պետության ողնաշարը որպեսի լինի ձիգ, ուղիղ եւ ամուր, նա պետք է արտադրի։ Նմանատիպ պետությունները նորից եմ կրկնում, ովքեր որ բացառապես առաջնորդում են ներմուծումով, ընդ որում ռազմավարական նշանակության ապրանքների առանց քաղաքական որևէ այդպես հարաբերությունների, նման պետությունները կախման մեջ են լինում եւ մատակարարման շղթայի կամ դանդաղեցման կամ շղթայի կտրման պարագայում նրանք կատարում են այլ մայրաքաղաքների հրահանգներ։ Օրինակ պատկերացրեք, տեսեք, Նիկոլ Փաշինյանը մի հատ էսպիսի բաներ էր, չի ասում, մեր սեփական գազը մենք կսպառենք։ Դե խնդալու չէ, զավեշտ է, չէ, աննորմալություն է նույնիսկ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ թող Ադրբեջանը առնի ռուսական գազը, հետո մեզ վերավաճառի։ Թող Ադրբեջանը մեջ փող աշխատի, ինչ կլինի, ինչու միայն Ռուսաստան աշխատի փող։ Ասում եմ մենք ծորեն ուրիշ տեղից ձեռք կբերենք։ Աշխարհում 3 պետություն է ծորեն արտահանում։ Ռուսաստան, Ուկրաինա, Կանադա։ Ուկրաինան պարզ է, չէ՞ իրավիճակը, որ այդտեղ պատերազմը պայմանավորված, նույնիսկ ներքին շուկայում կարող է խնդիրներ առաջանան։ Ռուսաստանից փորձում է հրաժարվի, Կանադայից չեմ կարծում, չէ՞ որ որևէ մեկ կհավատա, որ մենք Կանադայից ծորը կներկրենք եւ դա կլինի գնային այդպես համեմատության մեջ ողջամիտ։ Այսինքն ինչ է սա նշանակում, ռուսական ծորենը պետք է Թուրքիան առնի վերավաճառի Հայաստանին։ Եվ Թուրքիան ծորենի մատակարարում ռազմավարական նշանակության ապրանք է, չէ՞, սնունդ է։ Թուրքիան կարող է օրինակ 1 ամիս
մատակարարման դանդաղեցում իրականացնել եւ պարտադրել ինչ-որ մի բան։ 3 անձնագրերի մեջ Մասիս Սարի այդպես պատկերն էին փոխում։ Հիմա էլ օրինակ կարգելի Հայաստանի Հանրապետության բոլոր շենքերի տեսադաշտերը դեպի Մասիս Սար, օրինակ բոլոր այդպիսի լուսամուտներ ունեցող շենքերի լուսամուտները փակել։ Նիկոլ Փաշինյանը տկաց ժողովուրդ, եթե լուսամուտները չփակեցինք, ծորեն այլևս չի գալու։ Սա է ընդհանրեն, այսինքն ինքնիշխանություն գոռալով, ինքնիշխանության տապալում է իրականացնում։ Արցախը Հայաստանը եւ վերջ գոռալով գնաց ասեց Արցախը Ադրբեջանը եւ վերջ եւ դա չի քննարկվում եւ դա ասեց իմ եւ մեր թիմի հայրենասիրության սխալ ընկալման հիման վրա ենք իրականացրել Արցախ Հայաստանը եւ վերջ։ Վաղը նույնիսկ գոռալով է որ հաստատեն Հայաստանի Հանրապետության սահմանը 29743 քառակուսի չէր։ Մեզ խաբել են աշխարհագրության դասագրքերում սխալ են գրել, չգիտեմ, որտեղ մեր ուսուցիչները մեզ սխալ են դա բոլորին կմեղադրի, բայց կգա ամեն ինչ կանի, որպեսզի վստահություն ներշնչի, որ Հայաստանի Հանրապետությունը ընդամենը մի Երևան է։ Ընդ որում Հայաստանի Հանրապետությունը չպետք է ունենա արտադրական ներուժ, չպետք է ունենա զինված ուժեր։ Սա է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Ամեն դեպքում իր սրտի գործարարների ձեռնարկություններում մենք խիստ ստուգումներ չենք տեսնում, ինչը տեսնում ենք փաստորեն նրանց հանդեպ, ովքեր քաղաքական հայտ են ներկայացնում։ Չեք էլ տեսնելու, տեսեք, տեղի ունեն Հայաստանի Հանրապետությունում ոչ թե պետականացում, այլ սեփականության վերաբաշխում։ Հայաստանի Հանրապետությունը հեծը պետականացրեց, ճակերտներում ասենք պետականացրեց։ Պայմանականորեն եկեք ընդունենք, որ շուկայական արժեքը կարող մի քիչ բարձր եմ ասում, 1 միլիարդ դոլարի շրջանակներում է։ Հայաստանի Հանրապետության բյուջեն 2026 թվականի փակվել է դեֆիցիտով, ինչպես միշտ 15 միլիարդ ու կես է հասնել տարեվերջին պետական պարտքը։ Եվս 1 միլիարդով է պարտ տրամադրելու։ Այսինքն սա մեզ ողջամիտ ենթադրությունների տեղի կտալիս է, որ հեծը այլ մարդու է վաճառվելու, թե ոչ։ Դե Փաշինյանը չէր բացառել, ասել է, որ ինչ-որ ժամանակ հետո այո, այսինքն սեփականության վերաբաշխում է տեղի ունենում, այդ թվում այլ պետությունների ազդեցության գոտիներով պայմանավորված։ Ինքը Հայաստանին տանում է Թուրքիայի ազդեցության գոտի, ուրեմն Թուրքիայի սրտի գործարարները կամ ներդրողները թող դառնան սեփականատեր։ Ամերիա բանկը Ռուբեն Վարդանյանի Բաքվի բանկում գտնվելու ժամանակահատվածում ինչպես վաճառվեց այլ մարդու։ Որևէ մեկին կարող է բացատրել։ Իհարկե չի կարող։ Նույն տեղի ունեցավ հեծի հետ, այնուհետև տեղի ունենալու Արադ ցեմենտի հետ, այնուհետև շատ այլ կազմակերպությունների հետ։ Մեր խնդիրը ոչ թե այդ հետևանքներից անհանգստանալ եւ այսպես ծնկներից տալ ասել, վայ, ես ինչա տեղի ունենում, այս մեկն էլ խլեց, այն մեկն էլ խլեց, խլելու է ժողովուրդ, բոլորից է խլելու, բոլորին է ձերբակալելու։ Այսքանը։ Նաև տեղեկություններ ստացանք Ռուսաստանից, որ կասեցրել են Հայաստանից ներմուծված եւս 70,000 շիշ ըմպելիքի իրացումը եւ տեսնում ենք, որ շարունակական այս ճնշումները գործադրվում են տնտեսվարողների նկատմամբ, միջև որ կարող է զարգանալ այս ամեն ինչը։ Մինչև այնքան որ Փաշինյանի հեռախոսազրույցից ավելի վատացավ վիճակը։ Մինչև Փաշինյանի հեռացում։ Տեսեք, 1-2 տարի առաջ էր, եթե չեմ սխալվում, մենք տաղավարում ենք այսպես զրույցի ժամանակ կրկին այդպես կիսակատակի ձևով ժպտում էինք, ինչ որ ասում էինք պետության ղեկավարին անհանիր վարկագիծա դրսևորում եւ այլն։ Գեիշեք որ ասում էր հայկական կոնյակը ինչ կոնյակ է, ինչ չեք ընկել կոնյակ թեյգույն տված կոնյակը։ Սա ինչ էր ուղերձ ռուսական շուկային ձեռքբերողին սպառողին, որ հայկական կոնյակ չառնեք։ Զուգահեռ Զանգ Ալիևին դուք ձեր կոնյակի արտադրությունը զարգացրեք, արագ ռուսական շուկայի դեֆիցիտը գնացեք ծածկեք։ Երկու օր առաջ ասում էր, ես այդ ձուկը չեմ ուտում, ես ոնց կուտեմ այդ թունավոր ձուկը։ Ինչ ուղերձ էր սա։ Ինչ ուղերձ էր, որ հանկարծ Հայաստանից ներկրված ձուկ չառնեք։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստերին, տեսեք, կառավարությունները ընդհանրապես տնտեսության համար, սպառողական վարկագծի համար եւ այլն թիվ 1 ուղերձ տրամադրողներն են։ Գործարարները, ներդրողները, բիզնեսի ուղղություն որոշողները կառավարության ուղերձին են հետևում։ Ինչ ուղերձ տվեց, որ ուղղությամբ որ պետք է գնան։ Նիկոլ Փաշինյանը բոլոր տեղերում ուղերձ է տալիս, որ հանկարծ այս ոլորտ չմտնեք։ Սա ուղերձ է ներդրողին, որ Հայաստանում կրկին Հայաստանում հանկարծ ներդրում չիրականացնեք, եղածներին էլ ուղերձը, որ փակեք, ինչ եք դժգոհում ինձանից։ Շուկային Հայաստանի թիվ 1 արտահանման շուկային էլ ուղերձը, որ հանկարծ հայկական արտադրանք ձեռք չբերեք։ Հիմա ես հարց եմ տալիս, դուք Հայաստանի շուկայից սպառում իրականացնող եք, որ բացահայտվեց արտահանման շուկաներում, որ գոյություն ունի տարբեր պահածոների կամ խմիչքների մեջ վնասակար նյութեր։ Դուք ցանկություն ունեք սպառելու դա։ Այսինքն դուք սկսում եք արդեն չվստահել չէ ձեր երկրի արտադրանքին։ Այդ թվում արտահանումը սահմանափակվեց։ Մի հատ էլ ներքին վաճառքն է սահմանափակվում, որովհետև դուք նախընտրում եք հայկական արտադրանքի փոխարեն այլ երկրի արտադրանք։ Որովհետև պայմանականորեն ինչ որ չգիտեմ, պահածո ինչ որ մի տեսակ, որից պետք է տանեք եւ տանը ճաշ պատրաստեք,
Դուք լսում եք անդադ հեռուստաընկերություններից, լրատվականներից, սոցիալական ցանցերից, կառավարությունից, որ Հայաստանի Հանրապետության արտադրանքը որակյալ չէ եւ պարունակում է այսինչ տեսակի, այսինչ բակտերիան, որը կյանքի եւ առողջության համար խիստ վտանգավոր է։ Բնականաբար ձեր չեք բերի, ձեր զավակներին հաստատ դրանով չեք կերակրի, որովհետեւ հավատում եք նրանց։ Այսինքն հայկական արտադրությունը ինչի համար է անում, որպեսզի արդարացնի, ասի, որ նաև արդարացնի այն հանգամանքը, որ չի վաճառում ապրանքը, դա Եվրոպայում։ Նա ասում է, որ նաև դուք պետք է ստանդարտներին ուշադիր լինեք, ասում է, անընդհատ հետաձգում եք, հիմա հարմար առիթն է, որպեսզի դուք ուշադրություն դարձնեք։ Տեսեք, դուք անդադ մոռանում եք Փաշինյանի գլխավոր նպատակը։ Փաշինյանի գլխավոր նպատակը Հայաստանի Հանրապետության լուծարումն է։ Պետություն քանդելը հեշտ գործ չէ։ Ադամ Սմիթն է ասել դեռևս, պետություն քանդելը հեշտ գործ չէ։ Բնական է, չէ, որ շատ բարդ է։ 8 տարի է տանջվում է։ Պատերազմ բերեց, կորոնավիրուսի համաճարակ բերեց, արդյունաբերությունն է կանդում, մարդկանց է ունե զրկում, ձերբակալություններ իր։ Էլ ինչ անի։ Դեռևս չի քանդվում պետություն, դեռևս դիմադրում է պետությունը, որովհետև ինքը ունի իմունիտետ։ Հիմա Նիկոլ Փաշինյանի բոլոր գործողությունները ուղղված են Հայաստանի Հանրապետության լուծարմանը, բացառապես այլ որևէ նպատակ, այլ տրամաբանություն չկա այստեղ։ Պետք է չի փնտրել։ Ինչ վերաբերվում է շուկաների դիվերսիֆիկացմանն ու Եվրոպա տանելը։ Եվրոպա ինչու՞ չի աջակցում տանել։ Եվս սուտ է, այսինքն ինքը ինչ է անում։ Մեր շուկան ձեզ համար։ Պատասխանատվությունից խուսափում է ընդհանրապես։ Ասում է ես մեղավոր չեմ, այսինքն ինքը նաև շատ այդպես հարմարվել է այս հարիվն ինչ անի, եթե նրանք խաբեցին։ Այս հարիվն ինչ անի, եթե նախկինները հանձնել էին։ Այս հարիվն ինչ անի, եթե գործարարը սերտիֆիկացում չի անցնում։ Իրան այդ հարիվի կարգավիճակը շատ է դուր եկել։ Այսինքն հարիվի կարգավիճակի անվան տակ իր սև գործը իրականացնում է։ Հիմա գործարարն է մեղավոր, որ չի կարողանում իր իրականացնի, որ ցանկացած պարագայում պետությունն է մեղավոր։ Այդ թվում գործարարի անհաջողության համար պետություն եւ կառավարությունն է մեղավոր, որովհետեւ կառավարությունը պետք է ունենա հստակ բիզնես եւ ներդրումային դաշտի քաղաքականություն, կառավարությունը պետք է հետեւողական լինի։ Գիտեք, սոցիալական պատասխանատվության ինստիտուտ գործարար շրջանակներում, բացի որպես բարի կամքի դրսևորում, գոյություն չունի։ Տարբեր գործարարներ ուրեմն բարի կամքի դրսևորում դա իրականացնում են։ Ինստիտուցիոնալ համակարգ այդպիսի գոյություն չունի։ Մի անձից է կախված կամ մեկ անձի որոշումից է կախված 10000 աշխատակազմ ունեցող ընկերության աշխատակիցների եւ նրանց ընտանիքների ճակատագիրը։ Պետությունը այստեղ անելիք չունի, իհարկե ունի անելիք։ Իհարկե պետք է հետևողական լինի։ Իհարկե պետք է գնահատի դրա այդ կազմակերպության գործունեության անընդհատության սկզբունքը։ Հավանական է, որ սնանկանա թե ոչ, կառավարումը ճիշտ է գնում, թե ճիշտ չի գնում։ Եթե սա չարվի, մեկ անձի կամքից կախված, գիտեք, քանի խոշոր գործարարներ, այդ թվում պետական պաշտոնյա, տեսակ հիվանդանոցի պետական բյուջեի փողերը տարել էր կազինո, խաղացել էր եւ պարտվել էր խաղատանը։ Իհարկե on-line հարթակներում էր պարտվել։ Շատ գործարարներ աշխարհում գալիս են հասնում են մի իրավիճակի, մեկ էլ ամբողջ ստեղծածը մեկ օրում տանում խաղում եւ տանուլ են տալիս։ Պետությունը, այսինքն կառավարությունը այդ թվում սրա պատասխանատու է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այդ թվում իր պատասխանատվությունները բոլորը բաշխել է։ Ես ինչ անեմ, որ բանակը չկռվեց։ Ամբողջ ընտանիքով գնացել են, մեկ իրենք են ընտանիքով էստեղ ասում, որ հայ տաղաները եւ սպաները դասալիք են, մեկ ադրբեջանից Ալիևն էր ասում, որ հայերը դասալիք են։ Ասում է, ես ինչ անեմ, որ Ղարաբաղը նախկինները հանձնել էին, արդեն էլ իմաստ չկար Ղարաբաղը պահելու։ Ես ինչ անեմ, որ գործարարը սերտիֆիկատ չի հանում։ Ես ինչ անեմ, որ բանակը լավ չի զարգանում։ Բա դու ինչի համար ես տղա ջան։ Չէ՞ որ դու այդ ամեն ինչը համակարգելու համար ես։ Հիմա հերթահասել է տնտեսությանը։ Տնտեսությանը շուտվանից է հասել։ Ես ձեզ ասացի վիճակագրություն։ Նիկոլ Փաշինյանի կառավարման մեջ ներդրումները անընդհատ բացասական են։ Չկա Հայաստանում ներդրում։ Հայաստանից տեղի ունեն կապիտալի փախուստ։ Մարդիկ տարբեր գործարարներ տարբեր երկրներում անընդհատ գնում, իրենք իրապես դիվերսիֆիկացիա են իրականացնում եկամուտների, որովհետև սա ինչից է գալիս Հայաստանի ապագայի հանդեպ անորոշությունից ու անվստահելիությունից ընդհանրապես։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցում էի Հայաստանը ես եմ նախաձեռնության ղեկավար Նայիրի Սարգսյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։